Sireli Hayrena Gitsnet, yes, Dr. Zarmen Akashian Dem, Tasahos, California, Nohanki, Northridge Pedagan Hamasaran image. Krasenta Hovidi, Hai Arakelagan Yegeretsvo, Hovidin, Okapartutian, Yet Tasiera Chagan Hansna Upinano, Pari Karus Kamakhen Ser Polorin. Pari Egatek Polorotos, I see Regomi Havak Donaham Peru Hayastani and Gahutian Dona. Shamanian Askain Bajarani Hinger or Tasarani Ashagreg Neru Masnak Tutiam. Regavautiam digin Seta Mardi Rossiani, Yetash Namuri Vera Masnak Tutiam digin Suzi Pashayani. Sernani Masnagit Ashagreg Nera, Bidin Ergayatsinel Mais Kasar Uta Hazagin Ayodas Nukuta Tabagani Bat Magam Iratar Tutunera, Yem Irenz Bat Shach Ardasam Tunero. Եվ հոգեհարազատ խմբային երկերով հանդիսադեսին պիտի մատուցանեն Մայիսյան հաղթանակի փառաբանց անցյալը։ Մայիս 28-1918 թվականին հալածված և աքսորները հոգնած, գոդորածները հրաշքով ազատած, հուսալքված ժողովրդի փեգորները ամենայն հզորությամբ պատերազմեցան, երբ մտերով թրքական բանակի ալիքը Pergelov Arevelian Hayastani Daratska, Herchagelov Hanrapelutian Arachin Angahutuna. Shunragalutun Askain Shamelian Barjarani Dunurekutian, Yebusuchagan Gazmin, Bor and Tarachetin Merhraberin, Borvesi Deri Unena, Suin Michotsaruma. Ajan Pem de Hrabirem, Digiseta Madirosian, Borvesi Eskasik, Pasman Hoskova Skasikye. Thank you.
ապրել առանց տոների։ Տոների ինչ հայր թվել, որ լինեն, ուրախություն են պատճառում մեզ, խոսքն այն մասին են, որ պետք է կարողանալ ուրախանալ, այն ամենով, ինչ հնարավորություն տալիս է կյանքը, շփվելու հարազատների, ընկերների և ուրախություն պատճառելու ովքեր մեր կողքին են։ Ահա այսօր ճիշտ այդ պատճառով հավաքվել ենք, այս հարկի ներքո հիշատակելու, վերհիշելու մայիս 28, 1918 թվին Հայաստանի անկախությունը։ Դրան կազմակերպելիս հրաժարվել ենք բեմական արդ ու զարդից, պարզապես արիթն ծայլում ես ձեզ ներկայացնելու սրբազան պատմության կարևորագույն հատվածը։ Շնորհակալություն։ Եկներ եկիր, եկներ նաև աշխարհն հայոց, Արարատից լսվում է մի խուրդ ընկոց, արցունք ու ճիչ, հարաճ կոչ հեղական, տղերդում է ողջ եկիրը արմենական, արտաբազ է արդյոք շարժում ի շղտանեն, թե մասիսում այգելափակ այլ հսկանեն, ուզում էին բերել ավեր, հուր ու կայծակ, ու երկիրը մեզ արցնեն մի ավերակ։ Մեր ժողովուրդը։ Իսկ 20-րդ դարի սկզբին թուրք պետությունը կատարեց անմարդկային մի ոճի՝ դարի առաջին ցեղասպանությունը, որին զոհ գնացին 1.5 միլիոն հայեր և արևմտյան Հայաստանի մեր հողերը դատարկվեցին իրենց տերերից և թուրքը վապշտակեց այդ հողերը։ Ու շաշվեց հաղթափորնը ծուղթյաների դեպի հայոց ավեր աշխարհ ծավալ լինի, որպես մայրիկ, որպես կայծակ շանթահարող, հնչեցրեցին ընվզումի շրփորն ու փող, ու քայլեցին օթոմանից մինչ խանասոր, մինչև երդըս, որ տողում էր սուլթան բոսոր, տանվորիկից մինչև տարան, խրող սասուն, դեպ անարի կարծվաբույն խիզաղ զեթուն։ Հայաստանը Հայաստանը կտրված էր դրսի և արտաքին աշխարհից, սոհով հիվանդություն և թշարժություն էր տիրում այնտեղ, աշխարհը գրբի մեջ էր, համաշխարհային առաջին պատերազմը տեղի էր ունենում, թուրք պետությունը հափշտակելով արևմտյան Հայաստանը նպատակ ուներ գրավելու արևելյան Հայաստանը և գրեթե ասել էր Երևան։ Մինչև ուրվա գարահիսար բաց պրական, ուր երում էր ընվզումի ահեղ կացան, ու քայլեցին մահվան ճամփով, սակայն հպար դեպ ապարան Ղարաքերի սասար դարապատ։
եւ ես փոխարինում եմ իրեն 1918 թվականի մայիս ամիսին թուրքական բանակը մոտենում էր Երևանի Բոն Բասպուրականի հրոսամարտի ղեկավար Արամ Անուկյանը ոչ ուղղելով հայ բնակչության ոտքի անել դիմագրավելու թշնամին
պատմությունը։ Կփոխվի հայկանակի եւ կիրաժորվի հրաշքը։ 1915 թվականի մայիսի 28-ին կերպվում է Հայաստանի առաջին ազգությունը։ Հովհաննես Քաջադրյանի, դարձավ Հայաստանի առաջին վարչապետը, երկրորդն է Ալեքսանդր Խաթիսյանը, երրորդ վարչապետն է Համո Ահանջանյանը, իսկ վերջինը եղավ Սիմոն Վրացյանը։ Հայաստանի անկախության կերպման մաս են կազմել զորավար Թովմաս Նազարբեկյան, զորավար Գաբրիել Ղորքանյան, զորավար Դանիել Բեկ Քյուրումյան եւ զորավար Մովսես Սիրիկյան։ Վերջինիս խոսքերից են. Հայեր, շտապեցեք հայրենիքն ազատելու։ Հայեր, ժամանակ չէ դանդաղելու։ Եթե չեք ուզում, որ ձեր պատիվը ոտնակող լինի, ես խորապես համոզված եմ, որ դուրս կվռնդեք ճշնամուն հայրերի հողի սահմաններից, հանուն բազմաչարչար ժողովրդի գոյության ոտքի կանեցեք դեպի սրբազան պատերազմ։ Հերոսների ծնունդ տվող հայոց թողե Սեպու Մուրադ, Արմեն Գարո եւ Կամրու Բեն, ննջեք խաղաղ ու հերոսներ հայոց ազգին, մինչ ազատության լույսը ծագի, մինչ վերջնական ազատություն ձեզ կհսկե, ձեզ կպաշտե ողջ հայություն։ Հիմա որ կրկին վերադառնացած է մեր հայրենիքը, հիմա որ իրավականորեն եւ արժանապատվել կերպով մաս է կազմում քաղաքական ժողովրդների եւ պետությունների ընտանիքին, 1918-ի մայիսի 28-ին մեր հավաքական ուժերով կերտած գոյապարտը դեռ կմնա իբր փարոս հայ ժողովրդի դիմագրաված բոլոր բարիվարների ժամանակ։ Do it.
ինչել գրի կյանքը գրքում, սրտով կանգուն մեր օրերի, մեր կուսավոր կետ եմ ընում, հարոսը վար Հայաստանի, աղբյուրը ստաքսնուտ սրտին, դու կարուցող հույսի կոթով, դու մեծ պատկա մարշալուսի և մեր շնչման գինի գերով, դու հերավոր և մոտ այնքան, ինձ խոսել ես մոր շրցներով, դու թել ես ինձ իմ Հայաստան, երջանկությամբ տարապանքով, կպարտադրես երազդ մեծ, վերածնվող նոր պատմության, և քո կամքով դարբի երածես ողջ կպած լույսը մեր տան, ինչ էլ գրի կյանքը գրքում, սրտով կանգուն մեր օրերի, մեր ցուցավոր կետ է մնում, հարոսը վար Հայաստանի։ Ինչ է հայրենիքը, ինչ է հայրենիքը, այն է մարդու համար, որ ծնվել է ինքը, և ուր հողն իր մայր, եթե հայրենիքը հերում է կարոտյան, չի պողի է բժիշկը պետք է վերադառնալ, ինչ է հայրենիքը, այն էր դու չեն որտը, ես աղար չայլիքը, բայախներով չուքը, եթե հայրենիքը մայր է համբերատար, մարդ սիրում է մորը, հարստության համար, ինչ է հայրենիքը, սրբազան ընտանիք, մի՞թե ընտանիքը մորանում են մարդիկ, եթե հայրենիքը մեր տունն են համարում, մարդ մի՞թե իր տանը գողություն է անում, եթե հայրենիքը մարդ սիրում է լրիվ, ապա ամեն քայլ կատարում է ազնիվ, նա պատրաստ է գրել դժվարություն այն մեջ, միայն հայրենիքը չլինի գրմի մեջ, հայրենասեր մարդիկ օգնում են, ոչ օգտվում, և ահա ի՞նչ է իմ ոգին վրդովում, ոմանք հայրենիքը չեն սիրում այն գլխից, և ավելի են օգտվում հայրենիքից, երբ տեսնում եմ նրանց, վշտանում եմ ես, այս ի՞նչ տարինակ մարդկանց մեջ են ընկել, առաջ սոխվում էին հայրենիքի համար, հիմա հայրենիքն են զոհում իրենց համար, բայց չի զոհվի, գիտեք, հայրենիքը բնավ, ես ո ամեն մարդի չի ու հասկանա, առանց մեզ էլ կապրի հայրենիքը կրկին, հգայ մենք չեն կապրի առանց հայրենիքի։ Ես քեզ երբեք չեմ մոռացել։
Ով է ապրում քո արգիտակ, իրեն հավե տեր է գարծում, իմ զոհված հոր ժիրի մթան, ով է այդպես անարդողծում, մեր արտերը ով է հնձում, ով է կաղում վարդերը մեր, ինչպես կրակն ադրուշանում, հույսը սպահել է միշտ ամեր. Իմ ազատված հայրենի դուն, մեր դրոշի ծոր կկկկա, տոն կլինի ուղնդություն, լույսերն աշեշտը բոց կտան, կանցեն շայքերը կարաբանց, կնչի երկը ծծության, այն դեպացից միջ, այն դեպաց։ Հաշագերդության և կաճավերեն անոնց կորդունեիքները։
հիմա պիտի հրավիրեմ Տիգին Սեթա Մարտիրոսյան եւ Տիգին Սուզի Փաշայանը, որ բաշխանապես իրենց շնորհակալություն հայտնենք, որովհետեւ ծեր դտնաճան աշխատանքով այս աշակերտները դուցան։ Ուրեմն 5-րդ հասարակական ուսուցչուհի Տիգին Սեթա Մարտիրոսյան շնորհակալ ենք։